ձեր պաշտոնը նշեց, որ արդյոք կա նման, այսպես ասած, պրակտիկա կամ վարքագծի կանոնների մեջ հստակ սահմանված է, թե սահմանված չէ, թե ինչպես կարելի է դիմել համապատասխան մարմնի ներկայացուցչին կամ չի կարելի դիմել. Սա ինչ նկատի ունեիք, էլ, եւ այսինքն եւ ճիշտ կներ այդ հարցով դիմել պարոն Աթանասյանին ներկայացուցչին, որտեղ նա է այդ Ես այս պահին չեմ կարող այդ պատասխանը։ Ներկայացնեք նախարարը ձեր խոսքերի ձայնագրություններից, այո, մոտավորապես ՀԿՎՑ պետի մակարդակի հետ կապված համեմատականները, նաև նրան ասել, որ լավ չեն պաշտպանում փաստորեն ՀԿՑ-ում իրենց մեղադրանքները, կալանք խափանմիջոցի հետ կապված, սա ասելով մասնարարպես ի՞նչ եք նկատի ունեցել։ Ես քիչ առաջ պատասխանեցի, եթե ես հիմա պատասխանեմ այդ հարցին, ես քիչ հետո ասելու բան չեմ ունենա վերևները, ուշադրի։ Բայց դուք ձեր որպես դատավորը ձեզ, արդյոք դա անաչառ դիտորդի մոր չի կարող ստեղծել ձեր անկողմնակալության խնդիր։ Ես տողմնակալ չեմ եղել, անաչառ դիտորդին հարցրեք, կասկածներ առաջացել են հրամանի հանդեպ թե ոչ։ Պարոն Ազարյան, դուք նշում եք, որ եւ միջնորդություն ներկայացնելու պահի դրությամբ ձայնագրությունը դատական իսկ արձանագրությունը չեն ունեցել։ Կներեք Արաք ջան, դուք համաձայն եք, չէ՞, որ վարույթ հարուցելու համար դատական իսկ արձանագրություն ունկնդրումը պարտադիր է։ Ես ուզում եմ հասկանալ, այսինքն ավելի ուշ են ձեզնից խնդրել, որ դրամադրեք արձանագրությունը։ Ոչ, փաստերը սխալ են ներկայացված։ Ինչպես պետք է ապացուցել, պարոն Ազարյան, դուք ասացիք, որ պետք է ապացուցել։ Տոպոսում կտեսնեք, ի՞նչ է դա։ Պարոն Ազարյան, ի՞նչ նկատի ունեք, փաստերը սխալ են ներկայացված։ Այսինքն ես մի բան եմ ասել, ներկայացվել եմ եկ այլ արտահայտություն։ Ժամանակագրության ժամանակաձևերի մասին անցյալ ներկա։ Ոչ միայն։ Նաև բովանդակությանն է վերաբերվում։ Բայց ինչ նորից եմ ասում, ժողովուրդ, սպասեք, կլսեք, կդիտեք, կընդունեք։ Բայց ձեզ, եթե մեկ այլ դատավոր նման արտահայտություններ աներ, դուք որպես դատական համակարգի ներկայացուցիչ չէի կասկածի նրա անկողնակալության ու անաչառության։ Ես սկզբում հարցը բարձրացնեմ, արդյոք այդ դատավորը նման արտահայտություններ անելու հիմքեր, առիթներ ունեցել է թե ոչ։ Այո։ Քիչ հետո կլսեք, կընդունեք իմ կիմանալ։ Ներողություն, նախկինում դուք չեք պատասխանել այն հարցին, թե ձեր նկատմամբ տեսնեք, որ կա քաղաքական հետապնդում, թե ոչ։ Հիմա կարող եք հստակ պատասխանել այդ հարցին, տեսնեք քաղաքական հետապնդում։ Ես չեմ կարող պատասխանել այդ հարցին, եկեք այդ անկողմնակալ դիտորդներին հարցրեք, ինձ մի հարցրեք։ Պարոն Ազարյան, ասել եք նախագահի աշխատակազմի ներկայացուցիչ, սա եւս փաստ չէ։ Նախագահի աշխատակազմի ներկայացուցիչ եք եղել Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման տարիներին, սա եւս ձեր կողմից չի կարող սուբյեկտիվորեն ընկալվել որպես Քոչյանի եւ նրա աջակիցների օկտին։ Առաջին ալիքն եք ներկայացնում եւ ցանկացած ձևով ուզում եք ինձ համոզել, որ ես կաշկանդված եմ եղել, կողմնակալ եմ եղել։ Եթե նման առիթներ հիմքեր ունենա, ես ինքնաբացառ կհայտնեի ի սկզբանե։ Պարոն Ազարյան, իմի ջայլոց ասեմ, որ իմ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմում աշխատելու մասին ես տեղեկացրել եմ դատական նիստը սկսելուց ամիջապես հետո կողմերին, նշել եմ, որ դատավոր եմ նշանակվել պարոն Քոչարյանի հրամանագրով, հետագայում հացանափոխվել Երևանի քրեական դատարան դատավորի նշանակել Քոչարյանի հրամանագրով, եւ հարց են բարձրացել, արդյոք նշված հանգամանքը կողմերի մոտ կասկածի հարցում ին կաշկանդացության վերաբերյալ քաղաքականության նույն դատախազները, նույն քնիչները ինքնաբացառք հանդիսանում է մեղադրանքը պաշտպանող կողմ, ինքնաբացառք չեն հայտնել։ Կարիվը ՄԿՑ-ն հանդիսանում է ստեղծյալ մեղադրանքը պաշտպանող կողմ, իսկ ես մեղադրանքի մեղադրանք չի պաշտպանում, ախր ի՞նչ եք ասում։
Մեղադրանք ներկայացնում եւ դատանում նաեւ սեփական միջնորդությունները, կալանքի վերաբերյալ, հիմքերի վերաբերյալ մեղադրանք։ Պաշտպանող կողմը վարույթն իրականացնող մարմինն է այս դեպքում հատուկ հիշակած առաջինը։ Մարմինը ասեք, լավ հարց ուղի։ Հարց այս դեպքում, պարոն Ազարյան, ձեր արտահայտությունները ինչին են միտված եղել։ Որ արտահայտությունները։ Ուղված հատուկ հնչական ծառայության պետին։ Նաև հատուկ հնչական ծառայության։ Քիչ հետո կլսեք, կհասկանաք։ Աննա Զարյան, դուք նշում եք, որ քիչ առաջ լրագրողների հետ զրույցում բարձ դարձավ, որ հատուկ հնչական ծառայությունը ինքնաբացակի միջնորդություն է ձեզ ներկայացնում բոլոր դեպքերում, հա, երբ ձեզ են հավատացել։ Երեք անգամ ներկայացրել են, երեք անգամ, կներեք, երկու անգամ, երրորդը այստեղ չհասկացա ինչ ինքնաբացակի միջնորդությունն է, ասկա ոչ թե չհասկացա, այլ տարբերվում էր առաջին երկուսից, առաջին երկուսը նույն հիմքով, նույն պատճառաբանությամբ այսքանը։ Այսինքն ինձ ուզում են բացատրեին, համոզեին, որ ես նախկինում 8 դատական գործերով ի վնաս նրանց իրանց դիրքորոշման հակառակ որոշումներ կայացնելով եւ այդ որոշումները օրինական ուժի մեջ մտնելու օրինական ուժ ստացած լինելու հանգամանքով ես կաշկանդված եմ հենց կանխատար վերաբերմունք ունեմ ՀԿՑ-ի նկատմամբ։ Ձեզ հնարավոր է, որ հատուկ հնչական ծառայության ուղղակի առիթ է պետք, որ դուք չքննեք նրանց միանշանակ համոզված եմ։ Սասո Խաչատրյանի դատակոչելու միջնորդություն ներկայացնում են, դու եք այսօր։ Պարոն Աթանեսյանը պատրաստվում է նման միջնորդությամբ հանդես գալ, ես չեմ թաքցնում, որտեղ այդ հարցությամբ ինքան արդեն հանդես է եկել։ Օրվա իշխանությունը այդ խնդիր ունեք, պարոն Ազարյան։ Ինչ։ Օրվա իշխանությունը այդ խնդիր ունեք։ Ես ոչ մեկի հետ խնդիր չունեմ, միգուցե այլ անձինք, մասնավոր կամ իշխանությունները տարբեր ճյուղեր իմ նկատմամբ խնդիր ունեմ, իմ հետ խնդիր ունեմ, ես ոչ մեկի հետ խնդիր չունեմ։ Իմ, ախր, հասկացեք մի բան, իմ գործը շատ ուղիղ է, շատ շիտակ է, ես արդարացում եմ իրականացնում։ Անկախ նրանից այդ արդարացումը ում դուրը կգա, ում դուրը չի գա, սա է ամբողջ խնդիրը։ Եվ պետք է հասնել այդ մակարդակին, որ արդեն հանրությունը, առաջին իշխանությունները, երկրորդին հանրությունը հասկանա, որ դա է դեմոկրատիայի սկզբունքներից մեկը։ Ինչի՞ մասին է խոսքը։ Թե չէ, որոշում կարծեմ դուրը չի գալ, ինչ-որ մեկի միտինգ են անում, հենա նորից եմ կրկնում, ես հարցազրույցներից մեկի ժամանակ ասել եմ, հենա հանրապետության հրապարակը հավաքեք, են հին Հռոմի նման բուտ մատը վերև կամ ներքև, որ իմանան պարջունը, ինչպես պարջունը, ներեն թե պարջունը դմաքը։ Հանա ձերակներեք, մի ձեզ գրտում, իսկ ինչ դուք ասում եք, որ տեսնում եք միտում, որպեսի ձեզ գործերից հեռացնեն, հա, ինչու եք տեսնում, պատճառը որն է ասդեզ, որ ձեզ ունեն գործերից։ Պատճառը միջնորդություն ներկայացնողներին հարցրեք, ես չեմ կարող ասել։ Որտեղ հասկացեի բոլոր քնիչները վերջի ժամանակատվածում անխտիր իրենց պարտներ համարում ինքնքանաձա բացարկի միջնորդություն ներկայացնել այն պատճառաբանությամբ, որ ես ինչքան որոշում եմ կայացել վերջի ժամանակատվածում, չնայած այդ այդքան էլ այդպես չէ, կայացել եմ իվնա, այսինքն իրենց դիրքորոշմանը հակառակ։ Ըստ ձեզ դա ՀԿՑ պետի հրահանգն է չակերտավորում։ Չեմ կարող ասել։ Բան ասեմ, բայց դա օրենքով չի կարող, չի ինքնաբացակի հիմք լինել, միայն այն հանգամանքը, որ ՀԿՑ-ին հակառակ դիրքորոշում եք։ Եթե ես պատասխանը օրենքով հիմք է, ուրեմն ես անօրենական որոշում կայացել։ Իհարկե հիմք չի։ Կատարվողը համարում եք ձեր իրականացրած արդարադատության արդյունքը։ Չեմ կարծում։ Այս պրոցեսը չեմ կարծում։ Իսկ ինչ ԲՆԽ-ից ինչ ակնկալիք ունեք, պարոն Ազարյան։ Միայն օբյեկտիվություն։ Պարոն Ազարյան, ձեզ հավատանի միջնորդության քննության ժամանակ ձեզ եւ դատախազությունը ինքնաբացակի միջնորդություն ներկայացրել, եւ հատուկ հնչական ծառայությունը ինչպես կմեկնաբանեք դա։ Ներեք ընդհատեմ, եկեք սկսենք նրանից, որ ի սկզբանե դատախազ ինքնաբացակ չհայտնեց, ինչ ինքնաբացակի միջնորդություն չներկայացրեց։ Ներկայացրեց հաջորդ օրը, երբ մերժվեց քնիչի կողմից ինձ ինքնաբացակ։ Դատական նիստը դատախազների բացակայությամբ ճիշտ է շարունակվելը, ես չեմ հերքում,
Սակայն արդյոք այդ շարունակությունը խոչընդոտել է, ոտնարել է դատախազության մեղադրանքի կողմի իրավունքները, դա այլ հարց է։ Որտեղ այդ շարունակությունը, երբ որ դատականից է շարունակվել, ես թույլատրել եմ պաշտպաններին ընթերցել, միայն ընթերցել վերաքնիչ բողոքը։ Հետագայում պաշտպանները ասացին, որ վերաքնիչ բողոքին ավելացնելու բան ունեն։ Այդտեղ ես նրանց ընդհատեցի, ասեցի, չէ, դա ավելացնելու է, դա ավելացնեք այն ժամանակ, երբ որ քնիչն ու դատախազը ներկա գտնվեն, ինչը եւ արվել է։ Իսկ նախ իսկ սկզբնական բողոքը հասու է եղել ինչպես քնիչն, այնպես էլ դատախազը։ Շնորհակալություն։